ուզում է ձեր նման։ Թարգմանում ես։ Չէ, ուզում էի ձեր բարբառով ասի, չստացվա։ Երկար սպասել եմ։ Երկար սպասել է։ Երկար սպասել։ Երկար, երկար։ Ինչ ենք պատրաստում այսօր։ Պատրաստում ենք ղազղանի խորովը։ Այսինքն թավայի խորոված, Ահա։ որ ղժղժա։ Ղզղանը կոչվում է, որ ինքը պիտի ղժղժա։ Ես էլ ժառանգել եմ իմ տատիկից, տատիկս էլ իր տալից, որը Նժդեհի կինն ա եղել, Գոհար Դադայանը։ Շատ հետաքրքիր։ Մենք մեր շատ սիրելի Մարգարիտա տատիկի տանն ենք եւ այսօր պատրաստել ենք մեր երրորդ ուտեստը՝ ղզղանի խորոված։ Մի քիչ կպատմեք այս ուտեստի մասին։ Ուտեստը նախ ինքը շատ հին է, ավանդական ճաշատեսակ է, այսինքն գորիսեցիները դա շատ են սարքում։ Ես էլ ժառանգել եմ իմ տատիկից, տատիկս էլ իր տալից, որը Նժդեհի կինն ա եղել, Գոհար Դադայանը։ Շատ հետաքրքիր է։ Հա, տես տարիները անցել, ես էլ այդ ժառանգաբար, ես եմ մեր տանը սարքում։ Գորիսը ինչով է տարբերվում մնացած այլ քաղաքներից։ Օրինակ։ Դե չգիտեմ, Գորիսի համար կռիվը շատ է, երևի մի բան իրանից ներկայացնում է։ Շատ լավ դեր։ Այստեղ եմ ուզում հրավիրել մեր շատ սիրելի Ժաննային, ով այսօր լինելու է ժյուրի անդամ։ Այո։ Մենք միասին ձեզ օգնելու ենք, փորձարկելու ենք, խոսելու ենք ընթացքում այս ուտեստի մասին։ Բարև ձեզ, Մարգարիտա տատի ջան։ Բարև ձեզ, Էս բարով մենք եք եկել։ Ամյակ ձեզ գրկեմ։ Էս ձեզ մեր կողմից, ձեր օջախ Շնորհակալություն։ առաջի անգամ ենք մտնում։ Հա։ Ձեր տարածաշրջան, ձեր տուն, սենց մի փոքր նվերով ենք եկել, հայկական ավանդական սինիով։ Ինչ ենք պատրաստում այսօր։ Պատրաստում ենք ղազղանի խորովը։ Խեն Այսինքն թավայի խորոված, Ահա։ որ ղժղժա։ Ղզղանը կոչվում է, որ ինքը պիտի ղժղժա։ Ղժղժա, որ մենք մեր պարունակությունները հերթով լցնենք։ Սա եփած է, տնական յուղը լցրած է սոխի մեջ, հիմա դա տապակում ենք։ Տատիներին խնդրում ենք, որ իրանք խոսան իրանց Բարբառով։ բարբառով, որովհետև սաղ տատիները փորձում են Երևանի բարբառով խոսել, բայց մենք խնդրում ենք, որ հենց իրանց բարբառով։ Տատիները այնքան շփվում են քաղաքների հետ, էլ Տատիներս კი տատի նման բարբառները չեն։ մեռած է։ Տատիներս კი տատի նման չեն, սենց սիրուն ջահել տատի։ Հա, Ահա, հիմա դնում ենք տապակում։ ահա, դնենք։ Դրսում ենք դա անում։ Ես երկար սպասել եմ։ Տատին երկար սպասել է, ուզում է ձեր նման։ Թարգմանում ես։ Չէ, ուզում էի ձեր բարբառով ասի, չստացվա։ Երկար սպասել եմ։ Երկար սպասել է։ Երկար սպասել։ Երկար, երկար։ Երկար սպասել Երկար եմ։ սպասել եմ։ Ժամը 4-ից սպասում եմ։ Ես նախօրոք լրիվ սարքել եմ, պատրաստել եմ, որ մի քիչ գործը արագ ստացվի։ Ահա։ Դե հիմա հերթով կսկսենք։ Պարտաճանաչ տատի է, տեղը տեղը։ Տնական յուղով ենք անում, կարագով չենք անում, որպեսզի կարագի թանը չթափվի, մեր սարքած ճաշատեսակի համը չկորի։ Ահա։ Ահա, հիմա սոխն ենք բովում յուղի մեջ։ Հա։ Իսկ մինչև այս որ տապակա է, ինչ որ բան պետք է անել, թե դուք արդեն։ Չէ, ես արդեն նախօրոք սարքել եմ, գիտացյալ եմ, որ ուշ եկել ու ես վախտին սարքալ եմ։ Բա, տենում եք, պարտաճանաչ տատի է, չէ, մեր նման, ուշացած եկել ենք։ Դե ոչինչ, դուք էլ անգործ չեք եղել, եկա նրան եք։ Արդարացնում է։ Հայտա տատիկ ջան, ինչպես նշեցիք, Նժդեհը ձեր բարեկամն է եղել։ Կխնդրեի Այո։ մի քանի պատմություններ պատմեք։ Նժդեհի կինը մեր պապայի հորքուրն է։ Դե պատմեմ, երկար տարիներ աղջիկ ուներ Նժդեհը, բժշկականում էր սովորում։ Սաղ ամառը իրանք մեզ մոտ են եղել, իրանց հեղափոխականի բան աղջկան տուժելով, իրանք համարյա փախնում էին Երևանից։ Սաղ ամառը հունիսից մինչև օգոստոսի վերջ մեզ մոտ էին։ Դե Գոհարը բժշկուհի էր, իրան չէր ստացվում այդքան կտրվել, ինքը Ղափանում էր աշխատում։ Դե Հետաքրքիր է։ Հա, իմ տատիկից էս ճաշատեսակը եկել ա, ինքն էլ սովորել ա իրա տալից, որը համարյա մեզ հետ ա մեծացել։ Ես իրանց հետ եմ մեծացել։ Սոխից հետո նորից կլցնեմ չիրը, նոր տոմատը, նոր հետո աղը, կանանչին։ Այս հոնի չիր ա, չէ՞։ Հոնի չիր ա, Այսօր առանց մենք կորինձի։ փորձարկել ենք, շատ հետաքրքիր, ոնց են ստանում, այսքան դժվարությամբ հանում են Հա, ես կորիզը։ նստում եմ ժամերով այդ գործը անում։ Ժամերով, օրինակ, ինչքան եք անում, մի ժամ քանի հատ սենց հոնի չիր։ Դե ինձ վրա սպիդոմետր չտիրած, որ գիտեմ ժամը։ Անում եմ էլի, աշխատանք ա։ Սա սեզոնի մենք այդ գործն ենք անում։ Շատ լավ, դե շատ, Տարբեր տեսակի շատ չիր է։ համով էր։ Հա, համ տեսարեք, Չվաչա տեսեք։ քաղցր։ Հա, առանց քաղցր ա դա։ Մենք քաղցրով չենք անում չի։ Սոխը արդեն տապակվել է։ Սոխը տապակվել է, թուլացել է, չենք թողում որ վառի կարմրի։ Լցնում ենք միսը։ Միսն էլ ըստ ճաշակի։ Մարդ կա շատ մանր անում, մարդ կա մի քիչ ջանը տեղն անում։ Այսինքն ջանը տեղը մի քիչ Թոթոլար, հա։ Մերը հիմա ոնց է։ Մերը Ջանը տեղն է։ Ջանը տեղն է, հա, դե երևում է, չէ՞ ոնց որ։ Պիտի լինի լրիվ փափուկ միս, որ ոսկորները չխանգարի ուտելուց։ Այս ինչքան է եփում հետը։ Մինչև կարմրի թե։ Չէ, տապակում ենք, էլի։ Միսն էլ ենք տապակում։ Արդեն սոխառածի հոտն է գալիս։ Դե մեր տատիկները մեզ ինչ սովորացրել են, ես էլ ձգտում եմ էդ էլ անեմ։ Ապրեն տատիկները։ Հիմա էլ դուք եք մեզ սովորացնում, մենք էլ հիմա կանենք։ Կանենք, հա։ Հա։ Կարող է ձեր նման չլինի սենց, բայց ոչինչ։ Չէ, կլնի, կլնի։ Եթե լավ նայես, կլնի։ Հա։ Դու սա հայաթում քո սեփական։ Հա, մենք սաղ ամառ ստեղ ենք անցկացնում։ Հələ հարևաններն էլ ենք ստեղ ուր անցկացնում։ Շատ են հարևանները։ Հա, ունենք, 21 տուն ենք։ Մենք էլ լավ ամառը Մեր դիմաց շենքն է, լես է մեր տունը նայա, երրորդ հարկն է։ Լավ, մենք էլ ամառը կգանք։ Անպայման, եկեք։ Նա աշկաչափը ոլի որ տառնա։ Այսինքն տնային պայմաններում գազօջախները մի քիչ ավելի ուժեղ է վառում։ Իստեղ մենք վախում ենք ուժեղացնենք, հանկարծ փորձանքի չենթարկվենք։ Մարմար կրակի տակ այդում է։ Հա։ Դե հիմա լցնում ենք տոմատը, տոմատը։ Հա, չիրերը չենք լցնում, որ չիրերը չհալվի մեջը։ Տոմատը կարմրության համար, թե համի համար, կարմրության համար, իրա թթվայնության համար։ Համեմ ենք, ասում ես, գրակ մի ասա, բա ասենք մի տեղ լսում են երևանցիները, շատ են զգանում, ես ինչ եմ ասում։ Բա պետք է զգան, որ Գորիսում ենք, պետք է Գորիսի բարբառով խոսենք, թե չէ կմտածեն Երևան ենք։ Որ ամեն տարածաշրջանը երբ որ գնում ենք, ամեն տատի պետք է իր տարածաշրջանի բարբառով խոսա, որ տարբերվի, իր այդ ձեր ավանդականն է։ Դե ասեց, էլի Գորիսից ենք։ Դե բա բարբառն էլ էդի вообще համն ու հոտ ա տալիս։ Հիմա լցնելու եմ այս մսի արգանակից մի քիչ վերցրած, որպես ինքը շատ չոր չլինի, հետո ինքը կարա էֆվի։ Ուրա է, հա։ Ես նախօրոք բերել եմ։ Ահա։ Էդ ի՞նչ ա։ Մսի արգանակն ա, էլի ջուրն ա։ Ահա։ Դե այն գրական եք ասես, արգանակ չգիտեմ ինչ ա։ Դե բա գրական ասեմ էլի։ Մսի համը լինի մեջը, տեսնես իրա յուղը չեմ լցնում։ Հա, հա։ Բախտավոր թոռներ են, որ սենց տատի ունեն։ Հա։ Լուրջ եմ ասում, որտեղ 7 թոռ ունեմ։ 7 թոռ ունեն, Մի հատ ծոռ ունեմ։ Ահա։ Աստված պայի։ Ես հիմա երնեկ կտա, ես էլ Ձեր երեխեքին է, լրիվ Ապրեք շատ, ապրեք Մենակ շատ։ խաղաղություն լինի, առողջ լինեն։ Առողջ լինեն, որ սենց հավաքվեն։ Կստեղծենք ամեն ինչ, մենակ կռիվ չլինի։ Կռիվ չլինի։ Որ սենց հայաթում սարքենք ավանդական ուտեստները, նստենք, Ամառը նորից համեցեք։ Ամառն էլ իր ուրիշ ճաշատեսակը կանեմ։ Ամառային էլի, դե սա հələ հունիսից է սկսվում ամառվա սեզոնը։ Դե հիմա էլ սառնոտ է եղանակը, էս հիմա։ Սա ուտվում է։ Հա։ Սա կենաց ենք ասում, բան ենք անում, նոր էսի ուտում ենք, փորձում ենք։ Ղզղանի խռովը նրա համար է, որ միսը սենց թավայի մեջ ղժղժա։ Ղժղժում է։ Այսինքն ձեներ է հանում, ղժղժում է։ Հա։ Ավելացնում ենք չիրերը։ Ահա։ Այսինչ անուշ հոտ է գալիս, վայ, վայ, վայ։ Հələ անուշ հոտը հետո կլինի։ Չէ, բայց գալիս է արդեն։ Հա, հեսա լրիվ համեմունքները անեմ։ Բաներից եմ գցում, ես ավանդական բաստուրմա էլ եմ սարքում, պապայիցս ժառանգած։ Ահա, դժվար է բաստուրմա սարքելը։ Չէ, ժամանակի հարց է, սկզբից դնում ենք աղի մեջ, Ահա, աղաջրի մեջ, հա։ նոր հետո 2 օրից հետո հանում ենք, ծանրության տակ ենք դնում։ Այսինքն մենք չենք կարող գանք սովորենք, որովհետև 2 օր հետո պետք է անենք։ Չէ, ես հեռախոսային կապով էլ կարամ Հա, քեզ բացատրեմ։ լավ, հեռախոսային կապով տունը մենք կսարքենք։ Չէ, պրոցեսով գործ ա, տանը չես կարա այդքան անես։ Հա, այդ Պետական շենք ա, չէ՞։ Հա, չէ, հայաթ էլ ունենք։ Լավ, Հա, Skype-ով, կարա սարքես, հա։ Skype-ով կկապնվենք։ Սարքում ենք անարատ մսից, Գորիսի, պետական մսեր չենք առնում։ Գալու ենք հասնենք Գորիս, միսը առնենք, որ տունը սարքենք։ Հա, Ստեղ կարաս միսերը լավն է։ ասես, հա, ընտիր միս ա, բա երևանցիները գալիս են ստեղից են միս տանում, բա ընտիր չի։ Կարելի է առնել տանել մեր հետ, չէ՞։ Չէ, մաքուր մսեր։ Հա, այդ եմ ասում, առնենք տանենք մեր հետ։ Անպայման, անպայման։ Ու վсё, ժողովուրդ ջան, մի քիչ էլ եփում ա ու վերջում ավելացնում ենք կանաչին ու վсё։ Այո։ Հերթով անես, որ ամեն համ իրա հետ մերվի։ Ահա, Ամեն մի պրոդուկտ մերվի։ ահա, Հա, պատրաստա լցնում եմ կանաչին ահա։ և մատուցում եմ տաք։ Պետք է տաք-տաք ուտես, չէ՞։ Տաք, հա, լավաշը վերցնում եք մեջից, ձեր հավեսով ուտում եք։ Պատրաստ ա, հիմա էլ մատուցում եմ լավաշով։ Համ տեսանեն բոլորը, նոր իմանան գորիսեցիք ինչ ճաշեր են կարում սարքեն։ Մենք արդեն էդի համոզվել ենք, տեսել ենք։ Շոտանուշ հոտեր ա գալիս։ Հա, դե հիմա լցնեմ։ Համտեսի համար, հա։ Ահա։ Թոնես լցնեմ, որ համ չիրերը լինի, համ ամեն ինչը լինի։ Մարգարիտա թեքվի։ տատիկ ջան, եթե Հա։ դեմ չեք, հրավիրեմ այստեղ մեր Հա, հյուրի մեծ անդամներից սիրով, հա, մեկին, ով շատ անպայման, լավ ֆուդ անպայման։ բլոգեր ա, շատ Այո։ լավ ձեռք ունի ու շատ համեղ ա պատրաստում, որպեսզի բոլորը փորձարկենք ու Այո։ արդեն Էս է մի հետո հատ էլ կա։ արդյունքները Հազիվ հրապարակենք։ տակ-տակ ա, սա ուտում են լավաշով։ Բերեք, մենք ենք սարքել։ Այո։ Խեղճ, խեղճ նայում եմ մինչև իմ հերթը հասնի։ Ասաց ա։ Հա, կարամ, բա չէ, բա Հա։ դուք էլ իրար հետ։ Հարվում ա Չէ։ բերանիդ Բա չէ, մեջ։ բա ես տենց ուտեմ, դուք Շատ համեղ։ Է, բա ես էլ եմ ուտելու, ինչ ա, ես բա իրար հետ։ մնալու չեմ կանգնել։ Իրար հետ։ Հա, հարց չկա, պրոբլեմ չունենք։ Շատ յուրահատուկ ա, բալանսավորված է, չրերը, միսը, ամեն ինչը, ընտիր ա։ Բա տեսար, անփույթ արեցի։ Ոչինչ։ Դավայ, Նարա ջան։ Ահա։ Ընտիր։ Ընտիր, անմահական։ 5 минус или 5 плюс? То 10 плюс էլ ա էսի։ Հա, 20 плюс։ Ավարտվեց մեր երրորդ նկարահանումը այսօրվա Գորիսում։ Մեկնաբանության բաժնում գրեք, որ բաղադրատոմսը ձեզ ավելի շատ դուր եկավ, դե համը չենք ասում, քանի որ համը մենք ենք փորձել, բայց արդեն ինձ թվում է մեր կարծիքներից զգացել եք այդ ամեն ինչը։ Ձեզ էլ շատ շնորհակալ ենք, որ սենց հյուրընկալեցիք, Խնդրեմ, կիսվեցիք։ Նորից համեցեք։ Մեծ հետ Մարգարիտա տատիկներ, կհանդիպենք Կոտայքի մարզում։